Նույնը նաև բկման, որը երկու տուր անընտրո հաշիվը, այնպես որ երրորդ շրջանի խաղը ցույց կտա, թե նրանց միջև անձնական խաղերի արդյունքում որն է ավելի ուժեղ թիմ։ Աջից Պետրոս Ալեքյան համար 35, կենտրոնում Գրենիկ Պետրոսյան համար 10, նա նաև թիմի ավագն է, խաղը մեկնարկեց։ Կենտրոնում Բերտրան Մանին համար 7, Կարեն Բարսեղյանն էլ Գանձասարի մարզիչն է, ահա Հովհաննիսյանի անցումը, փոխանցում կենտրոն, վտանգավոր է Ալեքյան և փրկում է Մաթևոսյանը, ևս մեկ հարված և նորից գրավել ազատ մնացած դարպասը, Բրյուգելն է հարվածում, բայց այս անգամ Գանձասարի կողմից։ Այդ փոխանցում, բայց անհաջող էր այդ փոխանցումը, հնարավորություն է Նարեկ Հովհաննիսյանի համար և հաշիվը բացված է։ Նարեկ Հովհաննիսյանը իր 7-րդ գոլն է խփում ընթացիկ առաջնությունում, առաջ է մղում Բկմային արդեն խաղի մեկնարկում։ Մյուս հավաքականների կազմում Նարեկ Հովհաննիսյանը վաղուց է խաղում։ Ինչպես խաբեց այստեղ Անան Մենսային, գրոհը շարունակվում է, Նարեկ Հովհաննիսյան և փրկում։ Ինչևէ, նորից գոլային պահ է ստեղծում Բկման և նորից աշխատում է պրեսինգը։ Եվ ոչ հաշվենկատ փոխանցումը առաջ, իսկ հիմա արդեն պատասխան հնարավորությունն է, ընկնում է Պետրոսյանը և սա 11 մետրանոց է։ 11 մետրանոց է վաստակում և կարմիր քարտ։ Կարմիր քարտ է, Մանի փրկում է դարպասապահ Դավթյանը։ Առայժմ միակ գոլի հեղինակը շրջանցում հարվածում է, բայց Բրյուգել ուղարկում է ձախ, Կանդան միացել է գրոհին։ Լավ, արագ գրոհ է զարգանում, Լուկա, 1-1։ Իսկապես շատ լավ գրոհ զարգացավ, արագ փոխանցումներով և Լուկան իր երրորդ գոլն է արդեն խփում Հայաստանում։ Լավ, արագ գրոհ է զարգանում, Լուկա, 1-1։ Քանով ավարտվում է առաջին խաղակեսը Բկմա Գանձասար խաղի 1-1 Ավանի ֆուտբոլի ակադեմիայում փրկեց դարպասապահ Դավթյանը, ահա մեկնարկում է երկրորդ կեսը և ընդմիջմանը հիմա անկյունային է խաղարկում, գնդակը հասնում է Անան Մենսային, բայց նա չկարողացավ շրջանցել Կիրակոսյանին։ Մարիանո Բրյուգել հարված, տերով, չնայած հարձակողական ոճի ֆուտբոլիստ է, Կիրակոսյան հարված, եթե մի փոքր ավելի լավ լիներ հարված, կենտրոն, վտանգավոր է Սիմոն Օբոնդը և Դավիթ Դավթ դարձնել։ Հիմա գնդակը օդում է, վտանգավոր է Լուկա, սուպեր գոլ է խփում շրջադարձ հարվածով Լուկա Ռոդրիգեսը, Գանձասարի նոր առաջատարը, իր կյանքի ամենագեղեցիկ ընթացիկ առաջնության լավագույն գոլերից մեկը, եթե ոչ Խախտում հարձակման մեջ գոլը չեղարկվում է, գոլը և վերջ, ավարտված է հանդիպումը, 1-1 է գրանցվում Բկմա Գանձասար խաղում, ինչպիսի գոլից է զրկվում Գանձասարը և Կապան։